լոլիկ եւ բազիլիկ։ Սա արդեն գայթակղիչ է։ Կտրատում եմ լոլիկը։ Բազիլիկի տերևները առանձնացնում ենք։ Մեզ պետք են նուրբ մասերը։ Այ, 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 այ։ Բազիլիկը լցնում եմ եռացող ջրի մեջ։ 5 րոպե եփելուց հետո բազիլիկը հանում ենք սառույցի վրա, որպեսզի գույնը չկորցնի եւ այսպիսի վառ կանաչ գույն էլ ունենա ուտեստի մեջ։ Բազիլիկի վրա ավելացնում եմ աղ, մի փոքր պղպեղ եւ մի փոքր ձիթայուղ։ Հաջորդը հարում ենք լոլիկը, կրկին աղ, պղպեղ, մի փոքր էլ ձիթայուղ։ Եվ վերջում հարում ենք բուրատա պանիրը։ Պղպեղ, մի փոքր աղ, ձիթայուղ։ Սկսում եմ հավաքել ոչ ավել, ոչ պակաս բոկալի մեջ։ Հաջորդը դնում ենք բուրատան և վերջում հարած բազիլիկը։ Սեղմեք լայքի կոճակը, սրտիկեք ինձ, ուղարկեք այս բաղադրատոմսը ձեր թիթիզ ուտեստներ սիրող ընկերոջը։ Իսկ ես գոհ եմ ինձանից։